Էկոնոմիկային նախարար Գևորգ Պապոյանը Facebook-յան իր էջում շնորհավորելով ոլորտի ներկայացուցիչներին գյուղատնտեսության աշխատող երկրորդ արդիպ նկատել է, որ նրանց անմնացորդ նվիրումն ու աշխատասիրությունն են մեր ազգի պարենային անվտանգության և տնտեսական կարողության գրավականը։ Ոլորտի առջև ծառացած մարտահրավերների պատճառով գյուղացու նվիրումը միշտ չէ, որ արդարացնում է սպասումները։ Նախարարի դիտարկմամբ այդ ամենով հանդերձ գյուղատնտեսների ներդրումներն անգնահատելի են և երբևէ աննկատ չեն մնում։ Կառավարության անունից վստահեցնում եմ, որ պետությունը մշտապես գյուղացու կողքին է և պետական աջակցության առանձին ծրագրերի իրականացման միջոցով Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակական աշխատանքներ է տանում ոլորտի առաջմղման, ենթակառուցվածքների բարելավման, գյուղի ու գյուղատնտեսության նկատմամբ հետաքրքրության ու գրավչության բարձրացման ուղղությամբ։ Նախարարի խոսքով գյուղատնտեսությունը մեր տնտեսության առաջատար ճյուղերից է և վերջին տարիներին միջին ցուցանիշով հենց այս ոլորտում է ձևավորվում երկրի համախառն ներքին արդյունքի գրեթե 9%-ը, իսկ գյուղմթերքի վերամշակմամբ զբաղվող արդյունաբերության հետ մեկտեղ ագրոպարենային ոլորտի մասնաբաժին այդ ցուցանիշը գերազանցում է ավելի քան 2 անգամ։ Ընդհանուր առմամբ մեր երկրում գյուղատնտեսական համախառն արտադրանքի տարեկան ծավալը կազմում է շուրջ 1 տրիլիոն դրամ։ Տնտեսագետ Աղասի Թավադյանը ուսումնասիրել է պաշտոնական վիճակագրությունն ու պարզել, որ գյուղատնտեսությունը մեր երկրում կրճատվել է ավելի քան 16%-ով։ Գյուղեր կան Հայաստանի Հանրապետությունը, որոնք այս տարիների ընթացքում 2 անգամ աճ են գրանցել, օրինակ բանկային ոլորտը, ՏՏ ոլորտը, սակայն գյուղատնտեսությունը միակ ոլորտն է, որը բավականին մեծ անկում է գրանցել։ Այս գծապատկերն արտացոլում է Հայաստանի հնայի կառուցվածքը ըստ տնտեսության ճյուղերի։ Ակնհայտ է, որ գյուղատնտեսության դերի նվազման պայմանավորված վերջին տարիներին տեղի ունեցել զգալի փոփոխություն և ծառայությունների ոլորտի աճ։ 2018 թվականին գյուղատնտեսությունն առաջին տեղում էր ապահովելով տնտեսության 16.4%-ը։ Մինչդեռ այս պահին 4-րդ հորիզոնական իջնելով այն ապահովում է տնտեսության ընդամենը 9%-ը։ Գյուղ ոլորտի փորձագետները ևս արձանագրում են. չկա գետ մեկուղություն, որը լրջագույն խնդրի առաջ կանգնած չլինի։ Գյուղ ոլորտի անկման այլ հավասար պայմաններում առաջնային և կարևորագույն բացը մասնագիտացված թիմով զինված նախարարություն չունենալն է։ Գյուղացին կամ ոլորտում գործունեություն ծավալող ցանկացած այլ սուբյեկտ բախվում է մի շարք խնդիրների հետ, որոնք միշտ չէ, որ առաջին հայացքից բացահայտ են։ Նախարարությունն էլ իր հերթին գործելաոճով առանձնապես շատ շահագրգռված չէ հիմնարար լուծումներ տալու ակնհայտ խնդիրների մասով։ Գյուղատնտեսությունը 8-րդ տարին է անկում ապրում։ Բանջարաբոստանային մշակաբույսերի աճեցման քանակը այնքան է պակասել Հայաստանում, որ այս տարի ամռանը նույնիսկ բնակչության մեծամասնությունը գնել է ջերմատնային լոլիկ 400-500 դրամով։ Հացահատիկի ցանկատարածությունները պակասել են հասնելով պատմական մինիմումի։ Արոտավայրերի բացակայության պատճառով էլ կրճատվել է անասնագլխաքանակը, միակ ուղությունը, որտեղ դրական տեղաշարժ կա, ոչխարաբուծությունն է, այն էլ դեպի Արաբական Էմիրություններ արտահանման հաշվին։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։